Borette. Բայց չեք այսքան սիրուն։ Որտեղ իմ դասատուն այն ցարքել։ Նայնը Մնացականյանը։ Այսինքն Նայնը Մնացականյանը։ Իմ հետ եք։ Հա, մնաց։ Բարև։ Ո՞նց ես։ Ո՞նց ես։ Ամեն ինչ լավ է։ Հետո ո՞նց կա։ Ո՞նց ես այդքան համով։ Շատ շնորհակալություն, լավ զրուցեցի։ Ինչ ես խմում։ Չես տենում։ Ո՞նց ենք ես դայս իրակում։ Normal. So this is your national day, your children's day, right? Yes, yes. Last more, please. Բարև ձեզ. Բարև ձեզ, ոսմոսքին։ Ասելի։ Գնացել ես գործի հոգնած ես։ Ահա հոգնել է, կաթի գա ուզում ուտի, ասես հոգնել է։ Բայց գիտես ես միկրոֆոնա։ Ո՞նց ասա, ես ուտի ուրեմն լո։ Չեմ իմանում։ Ինչի՞ց եք փողոքում։ Չեմ փողոքում։ Ես YouTube-ով եմ սա ցույց տալու։ YouTube-ով։ Այո։ Ահա։ Եթե դիսկան կտանք ձեզ։ Բարև։ Ես բոլորի տեղ համաշկոտներ եմ։ Մեծիկին ի՞նչ հարցնեմ։ Մեծիկին։ Հա։ Հարցը միտադիան։ Բայց չոսում։ Գնացին ու հարցին։ Մամ։ Հա, ես եմ հատեն հարցնեմ։ Ո՞վ է եղած թե ունի։ Դերի եղած։ Եկի։ Գնացին։ Բարև։ Ես ինչ ես համ։ Բալ դենցիմետրը քանի։ Ոչ։ Անիանը արծրեք դենցիմետր։ Անիանը արծրեք դենցիմետր։ Մենք դենցիմետրը, քանի սանտիմետր։ 10։ 10։ Բայց ինձ 7 տարեկան չկա։ Միամս հետո մենք 7 տարեկան։ Ինչպես է արծու։ Մեկ դենցիմետր 10 սանտիմետր։ Քանի 3. Ես ասում եմ, պենք գնացել ես, թե ամուսնուդ հետ ես մնացել։ Չէ։ Ամուսինն ես։ Չէ։ Վասիլիաս տղա։ Չէ։ Բանգերուի։ Կոմոցախ չէ։ Հա։ Էդ մեկը ոնց որ հա, չէ։ Հա։ Դու կողմ եք, որ երեխաներին ծեծելով են դասիրակում։ Ոչ։ Իսկ դուք ձեր երեխաներին ոնց եք դասիրակում։ Ես դեռ երեխա չունեմ, բայց որ ունենամ չեմ ծիծի։ Բայց աղջիկով ա փոքր։ Քուրիկիս երեխանը։ Իսկ ձեր քուրիկը երեխաներին ծեծելով ա դասիրակում։ Ոչ, ոչ, չի ծեծում, սիրում։ Էս ինչ բարի եք։ Հա։ Հա։ Բարի։ Բարի։ Քեզ դուրա գալիս քո մամա ոնց է քեզ վերաբերվում։ Թե։ Թե։ Քո մամա քո վրա ջղայն անում ա։ Ասում է, ես ինչ բանը հակի, բայց դու չես ուզում, հակնում ես։ Այդ լավ է։ Չէ։ Քեզ տիպում են ուտել, բայց դու դա չես ուզում։ Չեմ ուտում ես։ Չեմ։ Լավ է։ Չէ։ Բայց քո մայրիկը չի ասում, կլցնեմ գլխիդ։ Չէ։ Քեզ դասիրակում են։ Հա, ո՞նց են դասիրակում։ Նորմալ։ Չգայնան, մենք էլ ծեծում ենք։
Ջղայնանում, բայց ծծած չէ։ Իսկ լինում է, որ դու ես ջղայնանում ծծած չէ։ Իսկ որ քեզ բակ չեն թողնում, այդ ժամանակ չես ջղայնանում։ Չէ։ Բանուն ի՞նչ է։ Ճայեց։ Բանուն ի՞նչ է։ Գեմա դուք զանգես, չեմ կարում անջատեմ ստեղ բլոկին։ Իսկ ինչու այդքան փոքր։ Որովհետև դեղին գույն շատ քիչ է։ Բա։ Շատ լավ։ Խայտարակ։ Դեղին գույն տվեք ես։